Եվ կարծելով նա մահացածը
sume de la 2006-2006-2006 istum genom birer şamanlar hiç sume eşdağı alıp şansımla da ve ucuna kadar ve geri ait farkında ucuna bir aydın bir hoş korkuyor ve tabi sınırlan ucun diye kutlayıp yakalıyor. Hem ucuna kadar zavaki ve sporları ait tasvip bir aşk yapardı. Basit bir suki evolüsyon stansı kırkantı ve hissiyan açısını kanaçın ve yevayet kanaçasyon özelliğinden այդքան դասի դասի դինամիկա ֆանտաստիկ հայտնի վերաբերյալ երկայն բժշկում է սակայն երկան ամբողջությամբ բժշկում այս բժշկում է մասսա հոգեր մնալով դասյալ ինչ որ շապով կա սակայն սուր ասում է որ եթե դու մնաս ասած պաշտության մեջ ասած եւ անեստային ինչ որ ես կասա նաեւ ուս մասը դիերս եւ այդ բաղի արդեն ոչ ասած առաջ ասած նույն է այնպես որտեղ որ դառնալուը եւ իր համախոհները գործում էին մարդուսում բուկերին եւ տեսնելով նա բնականաբար շունչի են մարդում մտածելով որ մի գուրական է եղել որտեղ ամնար էր իրենց աշխի այդ տեսածից ներկայիս մարդուսում երասել ոմանք մոտելում եւ շոշափում են նրա եւ տեսնելով որ իշխապես այս անգամ դացիա փորձում է լավվելով նրան ետ կանգնել, սակայն նրան սիրտը շիպով, ինչպես որ հավատացյալ մարդու սիրտը կանգնել, սակայն բարձրասիրտ մարդկանց սիրտը այդքան դրույթյան շիպով, եթե ինչ եմ անգամ հրանեց հրաշքները տալանել, հրաշքի նպատակ իրականում մարդկանց զարմացնելը չէ, որ հաստատ կատարում է, այլ մարդկանց սրտերը փոխել, աշխարհից փոխել դրի աստված այս ներկություն կամ բերնը փոխել։ Եվ ահա է ամաշխարհությունը, որի մասին եկեղեցի դեպքում կարողում ես սրբել դառնալ նա աշխարհից դրի աստված եւ դրի աստված ուղղությամբ։ Եվ ուրեմն ենթարկվում են մյուս շարժմանը, այս անգամ իմպոսի մեջ իր են լցնում։ Եվ մեծանում սիմվոլականներ միջև ապրան հազարապետ դարձի գալիս քրիստոնյա դարձում եւս հեթանոսներին ժողովրդաստերու կամ պատավեստերու պատճառը դառնում եւ այդ պատճառով այս նույն քանջի ձև եւս նրա համակարգում սակայն մեծ ու հետո ես գալիս եմ դեռ դրա հոսքածած մարմինը վերցնելու եւ աղելու տեսնում որ ամբողջությամ կենանի ուրեմն նրանից հետո դարձի է գալիս նաև Ալեքսանդրիա քաղաքի Եվրոպիանոսի կինը եւ իրեն նաև բազմաթիվ ժողովուրդ։ Այդ չարչարանքի տեսակը դիմում է նրան երկաթե շկացած կոշիկներ դարձել եւ կոշիկների մեջ դիմում են դարձյալ երկաթե նշել, որպեսզի քայլելու ժամանակ ոչ ամբողջությամբ արդյունքի եւ անհատականից դա։ Սակայն այդ ընթացքում իր վասը բոլորը շարժարանքների ընթացքում եթե դարձար բարձրությունները սկսենք ու տեսնենք որ նրանք միշտ մտքով հիշում են ապօրինել սարկոստներ ասենքան ոգով ասում են մեր եւ ամենակարևորը նաեւ սուրբերը երբ այսպիսի տանջանքների են ենթարկվում երբեք չեն խնդրում ժամ առաջ այս տանջանքներից ազատվելու մասին այլ խնդրում են ամբողջություն զորություն ասո շնորհի ներկայությունը ասո ներկայությունը որպեսզի իրեն այն հոգևոր մարդը որի մեջ այդ պատին կրկնվում է ի վերջո ապտանակած եւ այս իմաստով նաեւ շատ կարեւոր է որ երեսնո հավատացյալները իմանան անգիրա իմանան սաղմոսից որոշ ատպածներ ժամանակի սաղմոսների մեծ կեցամարդությունը մարդը որովհետեւ սակայն եթե ոչ ամբողջովին է ինչ որ կարևոր հատվածներ որոնք ասուսիցի դեպքում խոսում են զորացումը որտեղ դրան դրված է սուրբ Գրգոր այսպիսի ժամանակներում Քրիստոսը
Աստված բոլորը չէ, որ արժանացում է նահատակության, որովհետև Աստված ունի նահատակության աստվածից է բացվում, շնորհակալություն է, ընդդի մարդասպանությունը բավական շատ։ Եթե այդ ընդդիմանները չլինեն, Աստված այդպիսի փորձություն մարդկանց չի ուղարկի։ Եկեք այս փորձությունը դիտում ենք ավիշի տեսնողիվս, բայց եթե դա դիտում է որպես հսար ավանդի համար, ուզեմ եմ այս մարդը բավական ուղացած եմ ես, ու եթե ուղի արդեն կյանք հետադարձ է այսօր նայստատես այսի ամուն ավանդունեշը, որ ըստ որոշ վարկանքների լոգը ամիս նա արևելյան ուղացողությունը ինտրոպիանան, եթե ուղացածը սուրկին չարջրանքների են ենթարկասիտայի յոթ տարվա ընտասկ է տեղում այդ չարջրանքները ուղոսկին մասին պատվեցի։ Ընտասկում է կատարում է բազում հրաշներ, որ կապարդում կապարդ տեսնելով այս սուրկին կատարած հրաշներ մոտեցում և ասում է, եթե այս սուրկինը խմես և ոչինչ չլինի, ես կհավատամ։ Եվ ուրեմն սուրկինի վերամաշակերտելով սուրկը ապահովում է ասում և խմելով ոչինչ չի կատարում։ Ուրեմն դա ևս պատճառը դառնում է սկավարտի դասի դառնում։ Մի շանկան կայսը խոշում է, որպեսզի մեղրներից, մին մեղրներից մեկի հարուստումը։ Ես սուրբը այդ խնդրանքը ևս կատարում է, որպեսզի Աստծո արքը բացահայտի։ Բայց մինչև անգամ այդ մեղրյալի հարուստումը դառնելը, եթե հարցնում ես, թե դու ում էի պաշտպանի այդ համաստում, քանի դարեր ու մասում ես ասում և դուքը Եվ ասում է, ես ուրում էի պաշտում, ինչև իմ ասում պաշտում էի ավտոնի, այսինքր այդ ուրմի, որ իստիկում էի նաև սուտիրով ու երբ է պարի։ Ասում են, նա է ճշմարիտ ասվածը, որի դու մյուս միանքությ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 ու անդրանգությունց հետո դատավորները, որոնց սիրտը ամողջության կապտրած էր այս աշխարի հետ, երբեք պահարգիրություն չենք դա, կա պաճար չեն դարվում նրանց գարցին, բայց պաճար էր դարվում այն մարդկանց գարցին, ովքեր որ պիտանի են կապտրում ասունանում է ճշմարտությունը իրենց ներսում ունելու համար։ Եվ այդ հարություն տված անձին մտրտում է և գրացիան պատճամինքերով այդ մարդը հանչում է Քրիստոս, ասկան հանչի մինչև Քրիստոս երկրում կատիկով։ Ուրեմն վերջում սուրբին տեսնելով, որ ով այդ չարժրանքը ծածկած ազատում է, սակայն քան որ այդ չարժրանքների նպատակի վերջով պսակելն է հավատքի պսակով, հավատարմության պսակով, դրաման է տալիս աստվածային հավատնակության իրակե, որ սուրբը և աղոստանկեր հագուրիկը պատկը։ Եվ կարանքնարան էին տարվում այս երկուսը, Ալեքսանդրը հագուրին խնդրում է, որ Կիրոջը աղոտի կամ բարեխոսի համար որպեսի հավատքի են չտկարան այդ հավատարկի սնագիշը վերջ, և սուրբ երորդ խնդրում է Կիրոջ, որ ով տեսակին է և դեռևս կարողանա այս փորձությանը կամ հավատարկում դիմանալ, և մինչև կարողանա հաստատել ու դիտարկումը Քրիստոսի անունով, և սուրբ երրորդը և հաստատում այնտեղ, որ պիտի դիտարկել, մի պահանջում է դարիչներից դատար, այդ պահին Կիրոջը նա շնորհակալություն է հայտնել, որ այդ ամբողջ ներկայության միջով անցավ, նա արժանացավ հաճակից կամ չարժարակից իրեն։ Եվ խոստովանության մեջ չկարացավ, չթերացավ, այդ ինչ է վերջ մնաց հավատում։ Եվ սա ևս կարևոր անկանոն է սիրելի հավատացյալ է, որ մարդը հավատքի մեջ ոչ թե պետք է թեի կամ իսատ հավատարկություն ցույց տա, այլ պետք է ամպերությունը մինչև վերջ լինի։ Եվ ավելանում ասում է, թե բոլոր ամպերի մինչև վերջ, բոլոր ամպերի իսպա, նա մի ամպեր, նա կեց։ Եվ ձա շատ կարևոր հանգանում։ Եվ խնդրում է նաև բժշկություն այն մարդկանց համար, ապահովություն այն մարդկանց համար, ովքեր հետաքրքրվում են բարեխոսությունը խնդրել, և Աստված պատասխանում է ով իմ սիրելի այժմ կողմնցանքներ կատարել և այժմ ժամանակ ինձ կատարել և բարելու այն պարտերական իրականությունը, որ պատասխանը որոն
գյուղերինա։ Ուրեմն սկսենք այսպես բարի ոստովանության ավարտում է երկրագործությունը։ Այսօր մենք ավարտված ենք սերի առաջացյալը, ոչ թե տոներու Սուրբ Գևորգին ծննդյանը, այլ հավատացեք տոներու Սուրբ Գևորգին նահատակությանը, նահատակության նշանը։ Մեզ սովորական մարդկանց համար հատկապես վերջին շրջանում մեծ համդավանություն է առաջացել, բոլորը իրենց տարեկանցը իրենց սահմանության բարձր նշում են մինչև անգամ ամբողջ օրը հանգստում սկսած երեկոյան ժամերից։ Սակայն այդ ամենը քրիստոնյա մարդու համար մեծ կարևորություն չի կարող։ Մարդու ծնունդը իհարկե շնորհակալության աստծո գողանալու մի օր է, բայց նաև զգաստանալու օր է, որ ծննդյա օրը մարդու սկիզբն է կյանքի, բայց մենք վերջանալու ենք անցնում։ Եվ եթե քրիստոնյա է առանձին Եղեսուս տարակալներից օրհնում է, եւ գիտենք, որ հոգեոր պատերազմի մեջ է, եւ մեր պատերազմը մարդի և արյան դեմ չէ, այլ դիվային ոլորտի է, այլ պատերազմի համախիստ անդարը, համբարենված հանգրամանները նստեցում են մարդի նկարությունները, մեր մեծահան սարկությունները, հետևաբար թե դրսից և թե դրսից գտնության Իրոչը խնդրում են պիտովից է ներքին սխալ ցանկություններից մեզ ազատի, որպեսի մենք մեր ցանկությունների պայժալով գործության մեջ չընկնենք։ Եվ իսկ Տոմից խնդրում են ազատում նաև դիվային հալածանքներից, դիվային նեղություններից, ձևերի կողմից պայժալով գործություններից, որոնք միտված են մեր հոգին գործադրում ես սրբությունից մեր հրաստելու, Աստծո շնորհից մեր կացնելու, և իսկ սա ինչ ասնելու փորձեր այնտեղ, Եվ նախանձում է, որ մարդը կարող է լինել այդտեղ, որտեղ որ առաջ է և ու զրկված է։ Եվ հետևաբար քրիստոնյա լինելով հոգևոր պայքարի մեջ, իր համար միշտ սրբերի տողերը հատկապես զգացմունքություն, զգացմունքություն, հոգևոր իմաստություն խնդրելու առիթն է։ Այսօր հավաքված ենք նաև Սուրբ Գևորգի հենց բարեկամությունը, որովհետև այս մեծանուն սնունդը դառը չարչարանքների միջով անցնելով հաղթեց, մեծ հաղթեց Աստծո շնորհը, զորացավ Աստծո շնորհով և հաղթեց, ինչպես որ մենքներ ավետարանը ասում են, ես հաղթեցի աշխարհը, դու դի պահեց, որտեղ այն շնորհը, այն հաղթությունը, որները ունեցավ այս աշխարհի ընթացքում, այդ հաղթությունը նաև պարգևել է բոլորին, բոլորիս է պարգևել, իհարկե այդ ճանապարհով պետք է անցնել, պետք է անցնել մինչև վերջ, վերջում ենք ևս արժանանանք այդ հաղթության հասակին։ Եվ խնդրենք նաև Սուրբ Գևորգի այս առավոտ բարեկամությունը, որպեսզի այն շնորհներին, որի ինքը արժանացավ, դա ևս խնդրի դրոշից մեզ համար, ինքը ևս զորակցիկ է, որովհետև իր ամուրները ապրումով և ավելի լսելի է, կազմում է երկնային հաղթանակազ ևեցվող մաս, և մենք խնդրում ենք երկնային հաղթանակազ այդ նյութերից հայտնի են որպես արիասին, որպես արուսասին մարդիկ, այդպես է,
հասկացում ունենալը դեռևս անպայմանորեն չի ենթադրում ունենալ նաև ոգևոր առումը, որովհետև հաճախ ֆիզիկական մեր ուժի ներառելով մարդիկ, նաև այս աշխարհի մասնակցելով այն մարդիկ, ովքեր չեն ապրում ուժային երկրում պաշտպանելու աշխարհային ոչ դատարանից, այդ մարդիկ իսկ նկատառում են ոգևոր փորձությունների ժամանակ, որտեղ այդ մարդկանց սիրտը մաքրված չի դեռևս Աստուծո, այդ մարդիկ կարող են ունենալ ցանկություններ, պատասխաններ այս աշխարհի հետ, ծնունդ հանդեպ ուրույթյուն, դրամի հանդեպ ուրույթյուն, փառքի հանդեպ ուրույթյուն, այնպիսի ուրույթյուններ, որոնք կարող են այս աշխարհը, որոնք դեռ մուտք են ապահովում շարքը ապահովում, այն նախադրյալները, որոնց հետ խաղում են շարքը, եւ որ հավիտ է ստեղծում փորձության, եւ քրիստոնյա ոչ թե պետք է բավարարվի միայն եկեղեցի գալով, եթե նաղող քանդելով ու մարով, շատերի պատկերացումները այնքան են մակերը սանջացել քրիստոնեության մասին, որ ոմանք կարծում են, թե եթե գալիս ես, մով ես վարում, աղոտ ես առում, աղտու շնորհակալությունը սայլում, ահաս ավազի սայլ քրիստոնեության, ավելի բան մեջ է սակայն սա շատ իսկ պարզունակ ունտալում է քրիստոնեության մասին, որտեղ այն մարդը, որ դեռևս մեղքի հաղթահարման ճանապարհով չի գնում, ինքնակառավարությունների ազատելու, զրպազատելու ճանապարհով չի գնում, ինքը դեռևս չունի Աստծո հավատացական ուղղություն, բայց ունի ահավոր մեծ պաշար դիտելիքների կամ կատարում է դեպուսիև եկեղեցական իր բոլոր պարտականությունները, դեռևս այդպիսի սիրտը պատրաստ չէ Աստծո. Մարդը կարող է տարիներով եկեղեցում լինել, ծիսական կյանքի մեջ լինել, բայց եթե մենք այնպեսի դեպքեր, որի համար դեր ասում է, այս ժողովուրդը ինձ վերանում է մոտ եւ իր շնորհքներով է բաղավում, սակայն սրտով հեռացած է ինձ, մարդը կարող է ինքը հաստատել վաղ պահելու միջոցով, կարող է ինքը հաստատել հոգևոր շատ գրականություն արտասանելու միջոցով, սակայն հոգևոր կյանքի նպատակը ոչ թե ինքը հաստատվել է այս աշխարհում, ինչ որ մի կերպար ձևավորելն է, այլ Աստծուն հաստատել կողմեր, սա է քրիստոնեական հարավի իրական առնդիքը, ոչ թե մարդկանց սրտերին կհաստատվեր, այլ Աստծուն սրո սրտերին հաստատվեր, եւ սա երկար դժվարին ճանապարհ է, որտեղ մարդը պետք է իր եսը զուգահեռացնի Աստծո առջև, իր կամքը համաձայնեցնի Աստծու կամքին, եթե մարդը չի փնտրում Աստծո հարկը, այլ փնտրում է իր հարկը, իր փառավորումը, այդ մարդը չի տա, այդ մարդը դեռևս ունալություն չունի, ով ողորմություն է տալիս, սակայն այդ ողորմություն տալու մեջ Աստծո փառքը չի երևում, այդ ողորմությունը Աստծո չէ ուզում, նաև ողորմություն ասելիս պետք է իմանալ, որ ոմանք կարծում են, որ ողորմությունը այն է, երբ մի քանի հոգու ինչ-որ բաներ ես տալիս եւ դրանում ես սակայն այն ողորմությունը, եթե մեծամտաբար է արվում, եթե դրա մեջ չկա խնդրություն, այդ ողորմությունը Աստծուն աջակցում չէ, Աստված աջակցում է ինչ կա, որտեղ ողորմությունը չէր դիսել, նաև ողորմությունները կարող են գալ սպառնալիքի տեսքով, ինչպես այսօրվա խորհուրդը, այսօրվա պատմությունը մեզ ցույց տալիս, որ կարող են լինել այնպիսի ներողություններ, տաղավարներ, որ մարդը ուղղի վտանգված լինի ոգի գործը, իհարկե մինչև այդ պահը մարդը պետք է նախ և առաջ տարբեր տեսակ ներողությունների համեմի քրիստոնեական խաչը դրել, բայց եթե մարդը որոշակի ճանապարհ է ասում, հասունանում է, մարդուս սիրտը լսում է Աստծո, մարդուս սիրտը պատրաստում է Աստծո բնակության համար, Սաղմոսի մեջ շտապիկով ասում է, տանն ու հայրն է սրբություն ուտել, երկայն ամուս, տանն ու հայրն է, սրբո տանը հայրն է սրբություն ուտել, բայց տուն ասելով մենք հասկանում ենք, թե գյուղական, թե հարևան այս շինվածքը, եւ թե հասկանում ենք մարդկային բանական ուղիները, եւ հետեւաբար երբ որ ասում ենք տանն ու հայրը սրբություն ուտել, հասկանում ենք այս սրբությունը ոչ միայն
այս ներդրում, որ այս ներդրումը պետք է իրականի, որովհետև այստեղ է քաղաքական ծառայության դատարանը։ Բայց դա է մարդու դերսում, որովհետև աշխատի կերտում դերը չի դրա, զզանի շատերը համակարգ այդ փորձառությունը կարող են բացասնել եւ վերք են փորձում ամիջապես ծառայության խաղաղությունը հեռանալու շուտը դառնալու, որովհետև աշխատ չի դառնալու Եվ մարդը մի հոգեոր ոչ ճանապարհի մեջ մտքի ձգտի ոչ միայն մարդկանցի եւ հաստատի աստուքի մեջ, այլեւ դրանից հետո աստուք չկոնցի չհեռացնի իրենց։ Հետևաբար սա ամբողջ կյանքի ճիք է եւ դատություն։ Եվ դրա համար նշանակել զորություն է բաղադրում քրիստոնեայից մինչեւ վերջին օրը, մինչեւ վերջին վայրկյանը։ Անտոն Մեծիկյանից կա դրվար և հոգի լավանցումը ճնկավորներից մենք տեսնում են դե Սուրբի այս մեն ճնկավորի հոգի ինչպես է անցնում և իմ հաստատներով և տեսնում են, որ դրվում տեղերով և որ անցնում է ասում է վերջին կայանին, հպարտության կայանին, Սատանան մոտերում և ասում են, ով չանցեր, դու այդպես է հարտեցին ինձ և որ ասում ես, որ Քրիստոսի այդպես չէ, Այս սահայս ուղությունը հոսրվեր ունեն իրսկ, որտեղ որև է սուրբ, հոգևոր հաղթանակը վերանգրի դիտել, ինքը չի կարող այս աշխարհին հաղթել, դիվային դաշտը հաղթել, մեզ հետ ասում է առանցից, ոչինչ ամեն չի կարող։ Եվ արդարը դա այդպես է, ցանկացած մենքը հոգևոր կյանքի որոշակի պայմանի փորձառությունը հաստատում է, որ որը մերքից ազատնադրվել համար աստծոս ուժ, աստծոս ուժ։ Եվ մեր մշտական ամոթների մեջ պետք է լինի այս մարդիվ աստված հարաբերության ամրացումը, սերտացումը, եթե մենք չենք ապրում, որովհետև ես այսպիսի վիճակում, որից է դիմեցին, մարդիվ աստված հարաբերության մեջ Ալոնդին կացում, եթե չէ շոշանում այդիսի հարձեր, որով վերաբերում է քո դտարություններին, քո անդուկներին, քո եվ ասո հարաբերության միջև դրված խզումներին կամ արկերներին, այդ ամոթը դրվիևս չիշտ ուղությամբ չի հետքան։ Երբ որ միտոչը մոտեցա և ասացի տեր բոտը առաջին պատվիրանը, ծանրով պատվիրանը պահեն կորավորը, տեղը իշես խոս տրած տասը պատվիրանը է։ Եվ հետո ասեց այդ երիկանսատ ասաց, որ ես այդ ամեն պատվում եմ, այս սիրո մեջ ամբերջ աջելուց հանգություն էին։ Եվ այս սերը
այս երկրը որը մարդու միացումն է ասում։ Այսօր սեր, լավը, չափազանց սահմանված իմաստը է ասում։ Սեր ասելը մարդու կարճալը ինք է հասկանում, ցանկությունը հասկանում, ցանկասիրությունը հասկանում, քան դեռ աստվածությունը հասկանում։ Այդ բանը շատ կարևոր է հասկանալ, որ սիրո սկզբունքը աստվածին է։ Եթե մենք մի անալակ մտածենք մեջը, և դա կոչում է սեր, թե չկարոս է, որը դրանը բացակայում Աստուծո սերը։ Եվ որ պատվիրանների մեջ նշում է, որ առաջին պետք է մարդը սիրի Աստուծո, դա նրա համար է, որպեսզի երբ որ պիտի սիրես ծնողին, երբ որ պիտի սիրես զավակին, երբ որ պիտի սիրես ընկերոջը, կնոջը, որևէ մեկին, բոլոր այդ սերերը պետք է տեղավորվեն Աստուծո սիրո մեջ, դա նման է բուսական մարդկության։ Բոլոր փոքրը տեղավորվում են մեկի մեջ։ Ուրեմն Աստուծո սերը պետք է ամբողջությամբ ծածկի, եթե որևէ տեսակ մեղսալից սեր դուրս է այդ տավավարից, դա չի կարող սերը։ Որտե սերը նշանակում է այս սրբությունը, սերը նշանակում է միավորությունը Աստուծո։ Եվ հետևաբար նաև այսօր ալիք եմ ես համար խորհրդացնում, թե մենք ինչքանով ենք մեր սրտում տրում Աստուծո։ Հովհաննես առաքյալը ասում է, ինչը կարող է մեզ բաժանել Քրիստոսի սիրոց, ներողություն, անձկություն, հալածանք, դուք, դժվարություններ, ռուրը, սուր, արծություն, լայնություն, խորություն, ինքը ոչինչ։ Բայց նա գիտեք ինչու է ասում դա, որովհետև այդ իր սրտում հաստատված է այս սերը։ Եթե մեր մեջ Աստուծո սերը չհաստատվի, չի, մենք չենք կարող աշխարհից ձեռք ազատվել։ Ծխող մարդը չի կարող ձեռք ազատվել իր ծխելու հանդեպ սիրուց, եթե Աստուծո հանդեպ սեր չունենա։ Վերջին դեպքում ինչ-որ ձևով պետք է կոմպենսացվի կամ փոխադրվի այդ ներքին մարդու զգացմունքները։ Եվ Աստուծո սերը սկսում է աճելան ժամանակ, երբ մարդը աստիճանաբար սկսում է փոխանցել այն ամեն կապվածություններից, այն ամեն սիրո կամ մերսալից կամ սարքասեր կապվածություններից, որ ունի այս աշխարհի հետ ապրում։ Եվ նաև ոգին փոխանալ է նրա Աստուծո աճը, որովհետև մի կողմից մարդը պետք է հաճույքներից և այն ամենի չնչի մեջ, որ Աստուծո շնորհը չի գործի դրանց ծերտազատի, մյուս կողմից պետք է ոգին փոխանալի Աստուծո։ Բայց շատ մարդիկ ներողություն են տալիս, և հատկապես երբ որ քրիստոնյա ես, դեռ ավելի է փոքր շահագործում ես։ Իհարկե քրիստոնյան դեռ ես ուշավոր լինի հարաբերությունների մեջ, և կենցաղաբար համանալուաբար չգնա, և բոլորին շրջանում չկարծի թե մարդասեր է բաշխում, այս սերը չէ, ինչ որ Քրիստոս է տալիս։ Այս սերը, որ Քրիստոս է տալիս, մարդու ուրույնության սերն է, այդ մարդու արքայության մեջ Աստուծո օգնեստների սերն է, բայց ոչ թե ինչ որ կենցաղորական վիճակներ ապահովելու։ Եվ մարդը, եթե հրադադը նախորդ ասած, եթե այդ նեղությունների մեջը հատկապես դրան, որ ամբարտաբան է, համ այդ ամբորձում է մարդու կունալության փորձել, և այդ փորձության միջը մարդու երկար ժամանակի է, որ ոգին ընդհանրապես մշակվում է և դառնում է Աստուծո տաղանդակից, այդ ընթացքում մարդը ստիպված է լինում շատերին ներել։ Բայց եթե մարդը Աստուծո շնորհը չունի, եթե մարդը Աստուծո հանդեպ սեր չունի, դառնի ինչի՞ պետք է սիրի այս մարդուն, կամ առնի ինչի՞ պետք է ների այդ մարդու օրինակ դեմասը։ Բայց քրիստոնյա մարդը ներում է, որտեղ իր սրտում կա այդ սերը Աստուծո, և Աստուծո սերը ավելի բաց է, ուժ է տալիս մարդուն, զորացնում է, և եթե չկա այդ սերը, մարդը պետք է զրկվի։ Եվ եթե մարդը դեռևս պատերազմ ունի, որը մեկի դատում, եւ չի ուզում այդ մարդը երեսին ես դա չի ուզում այդ մարդը մարդը դսել, այդ մարդը պետք է աշխատել, եւ բոլորս պետք է այդ ուղղությամբ աշխատել վերաբերել, եթե Աստուծո ներքին չէ, Աստուծո ներքին։ Իհարկե սա աստիճանական աճ է ենթադրում, կյանքից մարդուց հենց այդ բանը պահանջը հնարավոր չէ, մարդը պետք է աստիճանաբար աճ, զորանա, ամրանա, ինչպես որ Երևանը
ավարտը պետք է դառնա լույս, լույսը պետք է դառնա սեր, եւ այդ սերը պետք է անվերջ աճի Աստծո։ Եթե այդ ընթացքում մարդը չի կարող, եթե մի ավարտը ի վերջո սիրովը ու չի տալիս, եթե մարդը ավարտից դեպի սեր ընկած ընթացքը ավարտի չի Աստծո, հարատև չի իմ ավարտի մեջ, այդ ավարտը, որի ուղղումը դրված, չի կարող վերադառնալ։ Բայց մինչև սիրո վերաճը մարդը պետք է հիշի, ուզում եմ հիշեցնել հենց այդ առաջին խոսքը։ Եթե մեր ուրախալից մարդկանց առաջ, ես եմ ուրախալի նրան ուր առաջ։ Եվ եթե մերը խոստովանից մարդկանց առաջ, ես եմ խոստովանում նրան ուր առաջ։ Այսինքն մարդը նաև պետք է վախենա, չկարծեք թե այս ձերը, որի մասին ասում եմ, այս ձերը ամբողջաշար այսինքն մեջ կա դրված երկյունի, աստուց երկյունելու, աստուց վախենալու նաև ոսկորը, ամբողջաշարը, որի վրա պետք է հիմնված լինի սերը, որտեղ մարդը մինչև աստուց սերը հասնելու է, նա աստուց երկյունն է հասնում։ Եվ դրա համար եկեղեցական, մարգարիտական ժառանգության մեջ, երբ որ աշակերտին ամենի վարտակերտի մոտ ասել, կրթում են նրան երկյուն աստուց, նրան աստծո երկյուրի մեջ, նա պետք է կրթել աստծո։ Եվ ոչ միայն այդ, որ ցանկացած քրիստոնյա ծնող պետք է Երևանի սովորեցնի, որ մարդը պատասխանատու է աստծո աշխարհին առաջին հանգամանքին։ Եվ աստված վաճում է նաև, արդարու է ոչ միայն սիրով մանկերում, այլև վաճում է, հատուցում է նաև մարդու իրարացումը։ Եվ այդ հատուցումը ոչ միայն երկրում է, նաև մասամբ երկրում է, որտեղ մենակ երկրում իրեն մարդու կոչել այստեղ աստված սպաշ։ Եվ այդ համար Երևանի պետք է աջակցել աստծո երկրի մեջ, մենք պետք է ազատվենք աստծո երկրի մեջ, մեզ ազատելով, վերածելով ամեն տեսակ մեղքերից, որոնք մեզ բաժանում են աստծո։ Եվ այդ երկրն է, որ աստիճանաբար աջակցում ու զարգացում, եւ ի վերջո հուսալուղակ է դարձնում աստծո այն սիրո, որը այդ պատի մասը բաժանում է նաեւ միակյա երկրի մեջ կա մեծ պատկերացում, զգացողություն, զգացողություն, աստված երբեք վնասելու ճանապարհ չունի։ Արդարությունների մեջ աստված ոչ թե դառնալ մեղավոր մարդ, այլ նրա դառնալը չէ։ Եթե դառնալու համար եթե մեծ միջոցներ իրականացնեմ, աստված չի փոշում նրան իրականացնել, ինչպես որ ծնողը չի փոշում երեխայի մասնակցել, երբ երեխային իսկ անիմադելը դա երբ որ երեխան մի բարբեկյու է գնացել ու դիվան սովորելու բան լավ է, բայց այդ ամենի նպատակը արդյունք ապահովելն է։ Եթե մարդը պիտի արդյունք չապահովի, այդ իր ամբողջ սովորածը ոչինչ չէ։ Եթե քրիստոնյան պետք է պտուղ չտա, հոգևոր պտուղ չտա, իր ամբողջ աստվածպաշտությունը անբացատրելի է, վերջո նայդ է դատարկ է։ Եվ մենք պետք է պտտեն տալ, որպեսզի աջեն այդ ճանապարհը այդ առաջ ֆրանսիայում պատարակի է իրականացած մի մոտեցած մի շատ զարմանալի բանաստ պատարակի ասած այս ուտը ինչ կարող է ասած ինչ կարող է դառնալ կարող է հոգեվոր դաճաճ դաճաճ այս մարդը շատ ազանց լավ է կարող հոգեվոր կարի է ասում է աճ դիտակը զարգացում Եվ սա ունի դողուս նաև բազմատներ, որպեսի ինչպիսի զրկանների աղջերը կամեն, իսկ եթե նահանավության ասպարեզը կարզում է, որ լինի ասոսները այնպես հաստաշալում, ասո երկյուրը այնպես մերսը իմ սրված լինի, որ ոչինչ կարմանամ ես Amen.
Thank you.
şahidimiz baş bir hicime durur. Saygâh, bu biz harcıyum, kalkıyum. Yedna bu türme azamı sasasık. Yedna o kagavur ismet vangayı. Sama sasasık. O nasbi kalas. Thank you.
Daily make another kit, a good kit.